Գյումրին ինչի մասին է։ Գյումրին, երբ որ հիմա ասում են, փառք Աստծո, որ Գյումրին չունի ՔՊ քաղաքապետ, այս միանշանակ է, այստեղ քննարկում չկա, բայց Գյումրիում ՔՊ-ն կեղծել է 17 հազարից ավել քաղաքացու ձայն։ Դա կեղծվել է վախով, շտաբերում չնախատեսված ընտրական օրենսգրքով չնախատեսված աշխատանքներ իրականացնելով, ընտրակաշառքով, վախեցնելով այդ մարդկանց, այսինքն, բան, Սարիկեն հեղինակազրկված ԱԱԾ-ում աշխատող աղբեր ինչով էր զբաղված։ Ոստիկանությունը դրանց ինչով է զբաղված։ Ինչ տեղեկություն ունենք մենք, բոլոր մարզերում, բոլոր Երևանից, Երևանն էլ հետը, բոլոր մարզերից, գյուղերից իրանց ունեցած դե հնարավոր լծակներով բան են արել, տեսել են ով ունի Գյումրու գրանցում, գտել են այդ մարդկանց ու բերել քվեարկել են տվել։ Հա։ Բա ասում էր, չէ, ցուցակներ ունեին։ Մի ժամ էր մնաց ընտրություններին, զանգում են, ասում են, ախպեր, էս մարդիկ չեն եկել։ Այսինքն հələ մի հատ էլ real time հետևում են, չէ՞։ Այսինքն իրանք իրանց ձենը, ի դեպ ասեմ, ընտրությունից առաջ իմացել են ինչքան։ Կոչվածն էլ։